Կանանց միջազգային օրվա մարտի 8-ին նվիրված Հարմավերի կանանց ասոցիացիան, իդեմս ասոցիացիայի նախագահ Լուշինկա Եվգենյանի մարտի 9-ին Արմավիր քաղաքի ծննդատունն էին այցելել Արմավերի կանանց խորհրդի վերահսկողության հանձնաժողովի նախագահ Էմմա Բաբայանը, Արմավիր քաղաքի մշակույթի տան տնօրեն Նախշուն Նազարեթյանը, Այգևան համայնքի կանանց կոմիտեի նախագահ, ինչպես նաև Արմավերի կանանց խորհրդի պատասխանատու քարտուղար Նարինե Հովհանիսյանը, նորածին փոքրիկներին հանձնելու իրենց նվերները։ Կանանց խորհրդի վերահսկողության հանձնաժողովի նախագահ Էմմա Բաբայանը շնորհավորելով կանանց տոնը մասնավորապես նշեց. Ինչպես ամեն տարի սովորության համաձայն կանանց ասոցիացիան Տիկին Երգենյանի միջնորդությամբ գալիս ենք ծննդատուն ամսի 8-ին ծնված թե տղա թե աղջիկ մենք նվերներ ենք նվիրատվություն ենք անում մեր անձնական հաշիվներ ենք դնում կանանց խորհրդի անդամներով և կատարում ենք ներդրումը։ Այսօր եկել ենք, որ տեսնենք քանի հատ աղջիկ, քանի հատ տղա, նրանց համար մենք բերել ենք հագուստներ, որպեսզի ծնողը ուրախանա, մենք էլ լավ զգանք մեզ։ Բոլոր կանանց ցանկանում եմ առողջություն, ընտանիքի հաջողություններ, բալիկների հետ ամենա լավ բան, թե Հայաստանի կանանց, թե արտերկրի կանանց, բոլորին, կինը պետք է միշտ ուրախ լինի, երջանիկ լինի, իրեն բալիկներով, իրեն ընտանիքով, իրեն հայրենիքով։ Կանանց միջազգային օրվա արդիվ բարեմաղթանք ուղեց նաև Նարինե Հովհանիսյանը։ Բոլոր մայրերին, աղջիկներին մաղթում եմ երջանկություն, ամենակարևորը առողջ լինեն եւ միշտ լինեն կանացի երջանկություն եմ մաղթում բոլորին։ Իսկ մեր նորածին բալիկներին էլ մաղթում եմ միշտ առողջ լինեն, ժպտան, թող իրանց կյանքի արևը միշտ պստպղա, երբեք չան պակալի։ Իսկ մշակույթի տան տնօրեն Նախշուն Նազարեթյանը մայրերին նվիրեց գեղեցիկ բանաստեղծություն, շնորհավորելով նրանց մայր դառնալու, ինչպես նաև կանանց տոնի կապակցությամբ։ Ինչքան կրակ ու վախնում բոլորը ձեզ, բոլորը տան ու նվիրեմ, ինձ ոչ մի թող չմնա, դուք չմրսեք ձմռանց հերթում։ Բոլորը ձեզ, բոլորը ձեզ։ Նորածին փոքրիկների մայրերը իրեն շնորհակալությունը հայտնեցին նման հոգատար վերաբերմունքի համար Արմավերի կանանց ասոցիացիայից։ Շնորհակալական խոսքեր ասացին նաև ծննդատան աշխատակիցները՝ գլխավորությամբ ծննդատան մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Մզիա Դանիել Բեկի, հույս հայտնելով, որ տարես տարի շատանան նորածին փոքրիկների թիվը։